Ամբողջ աշխարհում ապրիլի 22-ը նշվում է երկիր մոլորակի օրը։ Հովկ գյուղի կանաչ ուսուցման կենտրոնում այս տարի միաժամանակ նշվեց և հարգանքի տուրք մատուցվեց անվանի բնապահպան, Կովկասի բնապահպանական կազմակերպությունների ցանցի հիմնադիր Նանա Ջանաշյանին։ Այսօր երկիր մոլորակի օրն է, հետևաբար այս հիշարժան օրը մենք հավաքվել ենք, որպեսզի հարգանքի տուրք մատուցենք Կովկասի բնապահպանական կազմակերպությունների ցանցի տնօրեն Նանա Ջանաշյանին, ով անցյալ տարվա օգոստոսին դժբախտ պատահարից 50 տարեկանում հրաժեշտ տվեց իր սիրելի մոլորակին։ Նանա Ջանաշյան բնապահպան գիտնական էր, ով հսկայական ներդրում ունի ոչ միայն տարածաշրջանի, այլև աշխարհի տարբեր երկրների շրջակա միջավայրի պահպանության, կլիմայի փոփոխության ու կայուն զարգացման ոլորտներում։ Հիշատակի միջոցառման շրջանակում Հովքի կանաչ ուսուցման կենտրոնի բնապահպանական հատվածը անվանակոչվեց Նանա Ջանաշյանի անունով։ Ոչ միայն այսօրն է կարևոր, այլ բոլոր օրերը։ Գնահատելի է, որ երկիր մոլորակի օրը Հայաստանում հայտնի է ու նշվում է։ Մենք շարունակում ենք աշխատել բնապահպանության ոլորտում, հանուն բնապահպանության։ Նանան իր կենդանության օրոք աջակցել է կանաչ արահետի, ինչպես նաև Հայաստանում գործող մի շարք բնապահպանական կառույցների կայացմանն ու զարգացմանը։ Նրան ճանաչողներն ընդգծում են, նա երկրագնդի մարդ էր և փորձում էր ոչ միայն վերհանել անլուծելի թվացող բնապահպանական խնդիրները, այլև գտնել դրանց մեղման ու լուծման ուղիները, մասնակից լինելով դրանց իրականացմանը։